Գյումրի քաղաքի 22 ամյա բնակիչը 2017 թվականի մայիսի 5-ին գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, իրեն շարունակ հանցագործության մեջ մեղադրելու համար վրեժխնդիր լինելու նպատակով գնացել է Ստեփան Մարկոսյանի տուն։ Մուտք գործել լենջասենյակ ու դանակի գործադրմամբ բազմաթիվ հարվածներ հասցրել քնից նոր արթնացած տարեց տղամարդու կրծքավանդակի ձախկեսին, գլխի և պարանոցի հատվածներին։ Ստացած մարմնական վնասվածքների ստանտերը մահացել է։ Մեր նկարահանող խումբը Գյումրիում պարզեց, որ սպանվածն ու սպանողը երկար ժամանակ մտերիմներ են եղել։ Իսկ թե ինչ է տեղի ունեցել այդ օրը, պատմում են մեր զրուցակիցները։ Մայիսի 5-ի առավոտյան հարևաններից մեկ աշխատանքի շտապելիս Խորղանյան փողոցում գտնվող այս բնակարանի դուռը բաց հայտնաբերեց։ Ներսում սպանված տարեց տղամարդու դիկար։ Ով էր սպանողը և որն էր սպանության շարժառիթը, կպարզի նախաքնությունը։ Մայիսի 5-ին ժամը 16:40-ի սահմաններում շտապօգնության կայանից հաղորդում էր ստացվել, որ Գյումրի Խորղանյան փողոցի առաջին փակուղու տներից մեկում դիակ կա։ Դեպքի վայրում հայտնաբերվել էր տվյալ տան բնակիչ 1940 թվականին ծնված Ստեփան Մարկոսյանի դիակը կրծքավանդակի շրջանում կտրած սակած վնասվածքներով։ Փաստի արդի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում կատարված դեպքի վայրի զննության ժամանակ ննջասենյակի հատակից հայտնաբերվել և արգրավել է առնանման հետքերով ինքնաշեն դանակ։ Նույն օրը հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է երիտասարդ անձնավորություն, որը խոստովանել է իր կողմից կատարված սպանության հանգամանքը։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործով ձեռնարկված քնչական և օպերատիվ որոնողական միջոցառումների արդյունքում բացահայտվել է արդերևույթ հանցագործություն կատարած անձի ինքնությունը և շարժառիթը։ Մասնավորապես նախնական քննությամբ հիմնավորվել է, որ Գյումրի քաղաքի 22 ամյա բնակիչը 2017 թվականի մայիսի 5-ին ժամը 5-ի սահմաններում գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ կենցաղային հարցերի շուրջ նախկինում ունեցած տարաձայնությունների համար վրեժխնդիր լինելու նպատակով գնացել է Մարկոսյանի տուն, մուտք գործել ննջասենյակ, դանակի գործադրման բազմաթիվ հարվածներ հասցրել նոր քնից արթնացած տղամարդու կրծքավանդակի ձախկեսին, գլխի և պարանոցի հատվածներին։ Ինչը պայմանավորված է եղել սպանվածի կողմից նրան իր բնականից կատարված գույքի գաղտնի ապշտակության անհիմն մեղադրանքներով։ Ինչպես կմեկնաբանեք այն տեղեկատվությունը, որ ձեր սկեսերը ունեցել է երկրորդ բնակարան, որը վարձակալական հիմունքներով տվել է մի աղջիկը, իսկ գործով կասկածյալ այդ աղջիկը ընկերն է եղել։ Այդ սխալ է տեղեկատվություն, որովհետև ինքը երկրորդ բնակարան չի ունեցել, իր միակ բնակարանը սա է, երկրորդ բնակարանը իմ տալի բնակարանն է եղել, որը ասենք պարբերաբար ինքը այդ բնակարանը ասենք տիրություն արել, այսպես ասած բանալին եղել է, որը ինքը գնացել է, հետևել է, նայել է, որպեսզի անդերության չմատնվին բնակարանը, որ ասենք ուրիշ մարդիկ չկարողանան ասենք զավտել, նստել և այլն։ Իսկ եթե ոնց է հայտնվել այդ բանալին, թե ում է տրված եղել, ինչ է տված, այդ տեղեկատվությունից ես տեղյակ չեմ։ Քննության ընթացքում երիտասարդը պատճառաբանել է, որ դեպքից միաժամանակ առաջ, երբ ինքը իր ընկերուհու հետ գիշերել է սպանվածի մեկ այլ տանը, նրա բացակայելուց հետո սպանվածը նրան մեղադրել է, որ բնականից գաղտնի հափշտակվել են աթոռներ և սեղան։ Մինչդեռ երիտասարդը հերքել է իր կողմից նրա բնականից գողություն կատարելու հանգամանքը։ Սակայն, քանի որ պարբերաբար մեղադրանքները շարունակվել են, հերթական անգամ ոգելից խմիչք օգտագործած վիճակում երիտասարդը գիշերով գնացել է սպանվածի տուն, կռվի բռնվել նրա հետ, որի ընթացքում սեղանից վերցնելով ինքնաշեն դանակը, կյանքի համար վտանգավոր հարվածներ է հասցրել նրա կրծքավանդակի շրջանում։ Ես չեմ ներկա գտնվել, բայց պատմեցին, որ դիակը գտնվել է այստեղ։ Ինքը երևի փորձել է դուրս գալ օգնության ու ընկել է այստեղ։ Ես չգիտեմ, այդպես դիակը այստեղ է հայտնաբերվել։ Իսկ ինչ են պատմարյան հետքեր եղել այդ բնականի մյուս հատվածներում։ Հա, իր տեղաշորի մոտ է եղել այրան հետքեր և հետո այստեղ է եղել մեծ այրան հետքեր ու ինքը այստեղ ընկած է եղել։ Ստացված վնասվածներից Ստեփան Մարկոսյանը մահացել է։ Գործից ընդամենը մեկ ժամ հետո մենք արդեն տեղեկացված էինք ու առաք հավաքվել եկել ենք։ Դրա, ասենք, եկել են, տեսել են այդ շտաբօգնության մեքենան այստեղ կանգնած, մեզ հայտնեցին, որ ձեր տրանը շտաբօգնության մեքենա է։ Ես բնականաբար մենք բոլորս մտածեցինք, որ գուցե ինֆարկտ է կամ ինչ-որ մի բան։ Շտապ հավաքվեցինք, մտածելով հետո հասցեցին, որ ինչ-որ սպանություն է։
Ես բնական է, դա այս քաղաքի մեջ շատ նորմալ եմ համարում, ինչ առումը, որովհետև հիմա այստեղ աշխատանք չկա, ոչինչ չկա, մարդկանց փող է հարկավոր։ Ձեր մարդը մտածել են, որ գումարներ ունի եւ այլն, եկել են մտել են, որ այդ գումարները հայտայտեն երևի թե մեր ընտանդրությունը տա եղել։ Մեր նկարահանման ժամանակ սպանված տղամարդու հարցը ներկայացրեց հետաքրքիր մանրամասներ։ Գործով կասկածյալի հետ ունեցած մտերմության մասին ձեր սկեսրայրը երբևէ ձեզ պատմել է։ Մեզ ասեցին, որ ծնողները տեղեկացված են, եթե ծնողը գիտե ինքը իր երեխայի շրջապատին չի հետևում 23 տարեկան տղան, ինչ գործ ուներ 77 տարեկան ծերուկի հետ։ Ինչի համար էր գալիս։ Ինչ իրան մասեր էր պետք եղել։ Մեզ ասեցին, որ ինքը ինչ որ նորից խալատիլինգներ է սարքել եւ այլն, այսինքն մասնագիտությամբ մոտ է եղել պապիկի մասնագիտությանը, գուցե եկել մասեր է տարել, ինչ է արել, մտել են, ելել են, համենայն դեպս տեսել են։ Ձեռբերված ապացույցների հիման վրա 22-ամյա երիտասարդին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանավորումը։